Վաշինգտոնը իր պահեստներից ևս 400 միլիոն դոլարի ռազմական օգնություն է ուղարկում Կիև։ Հակաօդային պաշտպանության համակարգեր, ռետանային զինամթերք, զրահատեխնիկա, հակատանկային զենք է ներառված հերթական փաթեթում։ Այն ամենը, ինչ Զելենսկին կես տարուց ավելի է խնդրում է Արևմուտքին։ Առաջիկայում Կիևը Վաշինգտոնից կստանա նաև զենիթահրթիռային համալիրներ, տարբեր տրամաչափի ռետանային արկեր, ավիացիոն հրթիռներ։ Ստացվում է ռուս-ուկրաինական պատերազմի ամբողջ ընթացքում Միացյալ Նահանգները Ուկրաինային 43 միլիարդ դոլարի ռազմական օգնություն է տրամադրել։ Ուկրաինայում հաշվել են, Կիևը մարտերում ամսական կորցնում է մինչև 10,000 անօթաչու թռչող սարք։ Տեղեկությունը Վաշինգտոն Փոստին հայտնել է Ուկրաինայի փոխվարչապետ Միխայիլ Ֆեդորովը։ Նա ամերիկյան թերթին նաև ասել է, որ Ուկրաինան անընդհատ փորձում է արդիականացնել անօթաչու թռչող սարքերը, այդ թվում արհեստական ինտելեկտի տեխնոլոգիաներից օգտվելով։ Այս ֆոնին, երբ Ուկրաինայի ռազմական կարիքներն ավելի են շատանում, Զելենսկին բարկացնում է ուկրաինացի որոշ պատգամավորների ցոփ ու շվայտ կյանքը։ Коли днями шукаєш зброю для держави, երբ ամեն օր զենք ես փնտրում պետությանդ համար, ամբողջ ուշադրությունդ կենտրոնացած է նրա վրա, թե հիմա ով կտա հրետանի, հրթիռներ, ԱԹՍ-ներ, զգում ես թիկունքումդ մարտիկներից, ժողովրդիդ, անկոտրում, կամքը, մեկ էլ տեսնում ես, որ մեկ ուրիշը իր կյանքն է վայելում արտասահմանյան լողափերում։ Դա հունի ցանում է ինձ։ Ես ուզում եմ, որ բոլոր պատգամավորներն ու պաշտոնյաները հիմա ինձ լսեն։ Դուք պետք է աշխատեք հանուն Ուկրաինայի, հանուն ուկրաինացի ժողովրդի։ Ըստ ուկրաինական կողմի, ռուսական բանակը Սմերջ հրթիռային համակարգից կրակել է ուկրաինական լողափերից մեկի ուղղությամբ։ Երկու խաղաղ բնակիչ է զոհվել, 12 ամյա մի աղջիկ, 10 ամյա մի տղա, եւս 6 մարդ էլ վիրավորվել է։ Ռուսներն էլ հայտնում են Խերսոնի մարզում ուկրաինական գնդակոծությունից խաղաղ բնակիչների մահվան մասին։ Ըստ ռուսական մամուլի, Ուկրաինայի զինված ուժերը գնդակոծել են Դնեպրի ձախափին գտնվող մի քանի բնակավայր։ Երկու բնակիչ է զոհվել, ևս մեկը վիրավորվել։ Լիլիթ Գասպարյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։